Մի հատ մարդ է եկել մեր տուն։ Ինձ նամակ է գրում։ Դուրս կեմ տնեմ ինչ ես։ Հը? Մոտ եմ ես Արտաշը։ Հետ ինչ նամակ է գրում։ Տարում ջան, հետ Արտաշը ճանաչեց, ջան, ու Այգեստանից եմ։ Ես ապրում եմ Արցի քաղաքում։ Պատերազմում մասնակցել եմ ես, եղբայրս եմ եղափանում Սեգրելին, եղափանում Ձիգերն, ամերիս եգորդ կաճի աշանդամա, կինսիրա եգորդ կաճի աշանդամա, ես խնդիրներ ունեմ, ես որսը ուզում եմ դիմեմ Արցախից եմ ես ասելին մասի, որ ես Արցախից եմ խնդրում եմ ինչ-որ առողջական խնդիրներ. Դուք որտեղից եք եկել? Ես Այգեստանից Աշկերտի շրջանից եմ, Բալուկ գյուղում։ Տեղից եք եկել մոտ։ Ինչ, ես Արցի քաղաքից եմ եկել, ես մոտ։ Ես եկել եմ Արցի քաղաքից մոտ։ Ես գործը ես տելեֆոններ տեսել եմ, որտե ինչ բարեկորցություն լալա բարեկորց։ Ում եք ապրում դուք։ Ես ապրում եմ Եղբոր Ձարքի մեր քնանի հետ, մերս Եղբոր Ձարքի եղբայրն է գտնվում Ղափանում Ձիգերում։ Ես առողջական խնդիրներ, առողջական խնդիրների մեջ եմ ես։ Հաջողություն։